Ձեզ Բորիս Մուրազին հնարավորություն տվեց, որ դուք խոսեք նաև ձեր սխալների մասին, բայց ողջ ասուլիսի ընթացքում դուք չնշեցիք որևէ սխալ, որ իրականացվել է ձեր իշխանության ժամանակ։ Դուք խոսեցիք, երկու հիմնական մեղադրանք կա, հա, ձեր հասցեին, խոսեցիք ընտրակեղծարարության մեղադրանքի մասին, երկրորդ մեղադրանքը, եթե բլոկավորեմ, հա, իմ հարցերը, երեք հարց ունեմ, հարց անցյալից, հարց ներկայից եւ հարց ապագայից։ Անցյալի հետ կապված կա մեղադրանք, որ ձեր իշխանության ժամանակ տեղի են ունեցել աղմկահարույց քաղաքական սպանություններ, ձեր ձեռքերը արյունոտ են եւ մասնակցություն ունեք դրա մեջ։ Ես կուզենամ սպառիչ պատասխան տաք դրան։ Մասնավորապես Խորխորունու սպանությունը, մասնավորապես Արծրուն Մարգարյան, ներքին գործերի փոխնախարար, որը ինքնասպանության, ըստ պաշտոնական վարկածի ինքնասպանություն էր գործել, բայց երկու կրակոցով գլխի շրջանում եւ սրտի շրջանում կասկածներ կար։ Շահեն Հովսափյան, Տիգրան Նաղդալյան, շատ են այս դեպքերը, ընդհանուր եթե վերցնենք մի բանի մեջ քաղաքական սպանություններ, ինչ առնչություն դուք ունեք այդ սպանությունների հետ, արդյոք որևէ կապ ունեք թե չէ։ Հարց ներկայից, դուք դատի եք տվել Նիկոլ Փաշինյանին, որովհետև ասել էր, որ դուք կաշառակեր եք։ Ասել էր սրանից հետո ձեզ դիմելու եմ կաշառակեր եւ այլն, դատի եք տվել։ Դուք դատի եք տվել նաեւ 2018-ին Փաշինյանին, բայց ձեր հայցը հետ վերցրեցիք, որովհետեւ պայմանավորվածության եկաք, որ փաստաբանը ասել էր, որ կասեմ, որ նկատի ենք ունեցել սահմանադրական նորմը, ոչ թե Քոչարյանի սպանությունների հետ էր կապված էլի մեղադրանքը 18-ին։ Հիմա պատրաստվում եք այս անգամ էլ նման պայմանավորվածության գնալ դատարանում եւ հետ վերցնել հայցը, թե գնալու եք մինչեւ վերջ։ Եւ հարց ապագայից, շատ խոսվեց այդ մասին, բայց սպառիչ պատասխան ես կուզենամ լսել ընտրությունների հետ կապված։ Փաշինյանն ասում է, որ 26-ին իրենց թիմից ասում են 50 պլյուս ձայն են ունենալու, ձեր քաղաքական լեզուները կտրելու են, որևէ շանս չունեք ընտրվելու։ Իր ձեռքի տակ կա Վահագն Հովակիմյանը, կենտրոնական ընտրական հանձնաժողովը, իր ձեռքի տակ կան վարչական լծակները, որտեղից ձեզ այդ վստահությունը, որ այս անգամ չի կրկնվելու 21-ը, որովհետև 21-ին էլ կար վստահություն, որ քոքը մաշեցվելու է, որ վերջ եք տալու, չեղավ, չստացվեց։ Հիմա որտեղ երաշխիք կա, որ 26-ին էլի կոտրած տաշտակի առաջ չի կանգնելու ընդդիմադիր հատվածը։ Շնորհակալ եմ։ Լավ, ուրեմն սկսենք նրանից, որ Բորիս Մուրազին այդպիսի բան չի ասել։ Բորիս Մուրազին, մի րոպե։ Բորիս Մուրազին ասել է հետևյալը. ոչ թե հիմա, այլ հետագայում մի առիթ գտնեք ձեր ժամանակահատակ, ճիշտ է։ Դուք սենց հետևողականորեն ինձ փորձում եք զրպարտել, մեկ մեծ հարցով, մեկ փոքր հարցով, բայց Բորիս Մուրազին մեր աչքի առաջ ասած, ինքը այդպիսի բան չի ասել։ Բայց ես իր խորհուրդը լսելու եմ եւ հետագայում նաև թերություններից կխոսանք։ Հիմա սպանությունների մասին։ Ես ուզում եմ մի բան մենք հստակեցնենք։ Ինչ եք դուք հասկանում քաղաքական սպանության տակ։ Դուք օգտագործել եք քաղաքական սպանություն։ Ինչ է նշանակում քաղաքական սպանություն։ Ինձ կարող եք ասել։ Աղմկահարույց, օքեյ, քաղաքականը եւ աղմկահարույցը իրարից տարբերվում են, թե ոչ։ Ես կավելացնեմ Տիգրան Նաղդալյանի սպանությունը։ Այս սա քաղաքական էր։ Սա քաղաքական էր։ Եւ բացահայտված է։ Հիմա եւ Խորխորունին, եւ դուք մի քանի բան ասացիք, ոչ մեկը քաղաքականությամբ չի զբաղվել։ Ծառայել են կամ պաշտպանության նախարարությունում, կամ ոստիկանությունում։ Անդիմադիր չէին, քաղաքականության չէին զբաղվում։ Սա անվանել քաղաքական սպանություն շատ կներեք։ Ուղղակի սպանությունը, այո, որը չի բացահայտվել, շատ վատ է, որ չի բացահայտվել։ Բայց դա կապել, իմ, սենց ասեմ, ես գերագույն գլխավոր հրամանատարն էի։ Պաշտպանության նախարարի, եթե չեմ սխալվում, տեղակալ էր, չէ, Խորխորին, հա։ Տեղակալը սպանվում է, եւ դուք ասում եք, դուք կապ ունեք սրա հետ, թե չէ։ Դե Խորխորին ինձ ձեռք չտար, գործից կազատեի։ Կավարտեր, վсё։ Մարդը քաղաքականությամբ չէր զբաղվում։ Մինչև էդ էլ ոստիկանությունում էր աշխատում։ Դրա համար Նայեք, հարց տալու ձևը արդեն այդ հարցի բովանդակության վրա ոնց որ ուզում եք որոշակի ուղղորդում տաք։ Չի ստացվում։ Իսկապես չի ստացվում։ Մի փորձեք այդ ուղղորդումը տալ, որովհետև դուք ըստ էության փորձում եք այդ թեզը շրջանառության մեջ պահել։ Այդ երկու սպանությունը, այո, աղմկահարույց է։ Նաև ասեմ, կառավարության վերահսկողության ծառայության պետը իր բանում պատիեզդում, հա, նռնակ, հա։ Բայց սա կոնկրետ հանրապետական կուսակցության թիմի ակտիվ անդամ էր։ Հանրապետական կուսակցությունը իշխանություն էր այն ժամանակ։ Ու դա համարել քաղաքական սպանություն, լավ, ու դրա հետ փորձել կապել, որը ինձ չէ, իսկ դուք համարում եք, որ ընդհանրապես աշխարհում բոլոր հանցագործությունները բացահայտվում են, այդպիսի բան չկա, լավ։ Շատ վատավոր չի բացահայտվել, բայց դա կապել քաղաքականության հետ ընդհանրապես աղերս չունեցող սպանությունը ենթատեքստով կապել իմ հետ, լավ, խիղճ չունեք դուք։ Այդ աստիճանի Նիկոլ եք։ Տենց չի էլի։ Շատ կներեք, բայց կապ չունի։ Դրա համար սա երկրորդ հարցը եւ երրորդ հարցը, ինչ էր երրորդ հարցը արդեն բանը։ Հա, նայեք, ընտրությունների մասին արդեն խոսք գնաց։ Ընտրությունների մասին դուք ասում եք կարող եք կոտրած տաշտակի առաջ կանգնել։ Ես ուղղակի քանի անգամ ասացի եւ կկրկնեմ։ Այսօրվա սոցիոլոգիան ասում է, որ Նիկոլ Փաշինյանը վերընտրվելու շանսեր գրեթե չունի։ Կարող է բան փոխվել, կարող է։ Եթե բնակչության մի մեծ մասը այդ դատարկ թղթին խաղաղության մասին, օրինակ, սկսի հավատալ։ Մեր գործը նա է, որ դա թույլ չտալ։ Եվ դրանով ակտիվ զբաղված է։ Եւ ես, եւ մեր թիմը, եւ ես տեսնում եմ նաեւ բավական ակտիվ մյուս դաշտի մեջ ակտիվ ընդդիմադիրները զբաղվում են, նաեւ փոքր կուսակցությունների ներկայացուցիչները։ Ես ասեմ, բավական լավ հետաքրքիր հարցազրույցներ բան տալիս են։ Մենք պետք է փորձենք փոխել։ Եթե դուք էլ եք այն կարծիքին, որ պետք է այդ ուղղությամբ աշխատել, ուղղակի իմ կոչը նաեւ ձեզ, դուք ձեր լուման ներդնեք այս գործին, ինչքան որ կարողանում եք։ Ու չմտածել, որ լրատվամիջոցը, սենց ասեմ, լրիվ նեյտրալ լրատվամիջոց քիչ է լինում։ Ինչ որ մի կարծիք է ձևավորում իրադարձության վերաբերյալ, եւ այդ լրատվամիջոցը կարող է այս կամ այն կարծիքին հարի, սա նորմալ է։ Ոչ ուրիշ ձև նաև աշխարհում չկա։ Ում։ Հա, դատական հայց, նայեք, ես այն ինչ որ վերաբերում է քաղհայցերին, իսկ դա քաղհայցեր են։ Ես ընդհանրապես այդ հարցերով չեմ էլ զբաղվում, այդ դատարանը չեմ գնում։ Այն ժամանակ փաստաբանը ասեց հետևյալը, այսպիսի բան է ասել, զրպարտություն է, դեմ չեք, եթե ես դիմեմ։ Ասել եմ, օքեյ, դիմի։ Որովհետև ես չեմ հետևում, թե ով որտեղ ինչ ասեց եւ որ հայցը կարելի է դատական մեծ հավանականությամբ հաղթանակի մտնել դատարան։ Հետո, այո, փաստաբանը ասեց, որ եկել դատարանում հրաժարվել է, ասել է, մենք սա չի նկատի ունեինք։ Մենք չենք հրաժարվել հայցից։ Ում դատի ենք տվել, իրենք եկել են, ասել են, հեչ, մենք սա ի նկատի չունեինք։ Okay, ինքը առաջարկեց, որ սա տարիներով կարող է շարունակվի, սա մեզ համար ձեռնտու հանգամանք է, այստեղ կաղնենք։ Ես որևէ դետալների մեջ չեմ մտել։ Չէ, հիմա նույնպես ինչ որ եղել է հայտարարություն, մենք տվել ենք դատի։ Եթե մեկը գա, ես չէ, ես հակված եմ գնալ մինչև վերջ։ Ուղղակի դուք իմացեք, որ քաղաքացիական հայցերը կարող է տարիներ տևի։ 3 տարի, 4 տարի, նու բավական ծանրաբեռնվածությունը մեծ է դատարաններում։ Ես չգիտեմ, փաստաբանը պիտի գա, ասի, օրինակ, մեկը եկել է, ներողություն է խնդրել։ կամ հեչ, պարոն նախագահ, ձեզ ի նկատի չուներ։ Լրիվ ուրիշ մարդու մասին էր այդ խոսքը։ Հիմա ինքը գալով ասի, սենց վիճակ կա, իմ առաջարկը սա է։ Հիմա ես կընդունեմ այդ առաջարկը, թե չէ, չեմ էլ մտածել դրա մասին։ Կրկնեմ, սրան սենց մեծ ֆունդամենտալ նշանակություն տալու իմաստը չկա։ Ես այդ դատական նիստերը չեմ գնում։ Ես ավելի հակված եմ ունենալ լավ փաստաբան, եւ մեր փաստաբանները իսկապես պրոֆեսիոնալ փաստաբաններ են։ Բայց եթե դու պրոֆեսիոնալ փաստաբան ունես, բարի եղիր նաև այդ փաստաբանի խորհուրդների, եթե ոչ ամբողջությամբ, ինչ-որ չափով ականջալուր լինել, այդքան բան։ Հաջորդ։ Ինչ։ Չէ, բայց ես ուղղակի ցույց տվեցի, ես այ դրա համար ներողություն։ Ասում եք, ես երբեք ներողություն չեմ խնդրում։ Ներողություն։ Հա, ուղղակի պահի տակ համարեցի, որ բանա։ Հաջորդը ռադար։ Ախր նայեք, ես դրա համար դու ես չեմ խոսում ժողովրդի մոտ։ Ձեզ ա թվում, թե ես չեմ խոսում ժողովրդի մոտ։ Մարդկանց մոտ այդ տպավորությունը որտեղից է, մի հատ կարող եք ասել։ Որովհետև ես մի րոպե, ես պաշտոնը թողնելուց հետո 10 մինչև այսօր այդ թեմաները ակտիվ շրջանառության մեջ դրված են լրատվական դաշտում։ Ընդունում եմ, օքեյ։ 10 տարի ուշադրություն չէի դարձնում, ասում եմ, այ մարդ քաղաքականությունից դուրս եմ եկել, ինչ չէ, ինչ ուզում են գրել։ Ես չեմ գնալու ամեն սենց գրածի հետևից, ինչ որ հետևից ընկնեմ եւ այլ եւ այլ, ուշադրություն չէի դարձնում։ Արմատավորվել է։ Բայց երբ որ տալիս է ուղիղ հարց եւ ասում է քաղաքական սպանություններ, ես հարց չտամ, թե քաղաքական սպանության սահմանում մի հատ ինձ ասեք։ Քաղաքական սպանություն մարդկանց մասին, որոնք քաղաքականությամբ երբեք չեն զբաղվել։ Okay։ Հասկացա։ Շնորհակալ եմ։ Ռադար խնդրեմ։